դիտելական խոհանոցում խոզապուխտը ոչ միայն նախուտեստ է, այլև տարբեր կերակուրների անփոխարինելի բաղադրիչ։ Խոզապուխտ Իտալիայում պատրաստել են մեր թվարկությունից դեռ 900 տարի առաջ։ Բարև, այսօր առաջարկելու եմ միասին պատրաստենք սնկով և խոզապուխտով լազանյա։ Սկսենք միջուկից։ Տապակի մեջ լցնում ենք բուսայող և համերում ենք խոզապուխտով, այսինքն տապակում ենք խոզապուխտով։ Վերցրել եմ ամբողջական կտոր, սա կկտրատեմ մանր խորանարդիկներին և կտապակեմ։ Խոզապուխտը հետ միասին կտապակեմ կանաչ կծու պղպեղ։ Հեռացնում ենք պտխակոթը, սերմերը։ Եվ մանր կտրատում։ Խոզապուխտին կավելացնեմ նաև կարմիր քաղցր պղպեղ։ Սա նույնպես կտրատում ենք մանր։ Մնաց ավելացնեմ խոզապուխտին շերտատած սունկ։ Շատ էր, բայց խճողակ պետք է շատ լինի, որ համեղ լինի լազանյան։ Տապակվելու ընթացքում զանգվածը դեռ կպակասի։ Որպեսզի արագ պրոցեսը տեղի ունենա, այսինքն արագ հյութը դուրս գցի սունկը և արագ տապակվի, մի փոքր աղենք անում, ծածկում ենք կափարիչով, խառնենք նոր, պետք է տակնում դրա համար։ Եվ կարծում եմ մի փոքր կարել է բուսայուղ են ավելացնել։ Անցնենք մյուս բաղադրիչին։
Մյուս տապակի մեջ բուսայուղով կտապակեմ բեկոնի շերտեր. Բեկոնի շերտերի հետ ջերմային մշակման կենթարկեմ շերտատած գազարը։ Շերտատում եմ ժապավենաձև։ Սա քեզ։ Գազարը եւ բեկոնը կհամեմ ավ հացած կարմիր պղպեղով սումախով Աղացած սև պղպեղով և չիլի պատիներով շրջում ենք, ծածկում ենք կափարիչով թող գազարը քուլանա ինչ գազարը թուլանում է, այսինքն փափկում է տեսնենք ինչ է կատարվում սնկի հետ ահա, տեսեք ինչ հյութ է դուրս գցել հիմա սկսենք համեմել սա աղ արել էին կավելացնեմ աղացած սև պղպեղ մշկնկույս Եվ արդեն կափարի չեմ դնին, բաց կթողնեմ, որպեսի ավելորդ հեղուկը գոլոշյանը։ Գազարին և բեկոնին կավելացնեմ աջիկա։ Փոքր ջուր ավելացնենք եռացրած Իսկ սնկին կավելացնեմ կաթի սերուցք։
Газар артен харкаворем лецнел хармар амани меч. Сам не мек шерте сай. Պատրաստենք բեշամել սոուս։ Կարակով տապակելու ենք ալյուր։ Մինչ կարակը հալվում է, կարող ենք պանիր քերել։ Կվերցնեմ սուլուգունի պանիր։ Զուգահեռ կարել է և քերել և ալյուրը տապակել։ Հենց ալյուրը փոխի գույնը, ինձ կասես։ Այո։ Փոխել է գույնը։ Շնորհակալ եմ։ Հենց ալյուրը գույնը փոխեց, մկացավ, ավելացնելու ենք կաթ։ Վերցնում ենք կրակից, քիչ-քիչ ավելացնում ենք կաթը և խառնում ենք, ինչու քիչ-քիչ, որ գնդեր չառաչանա։ Վերադարձնում ենք ետ կրակին և համեմում ենք աղով, աղացած սպիտակ պղպեղով, մշկընկույզով, և թողնում ենք կրակին այնքան, միջև թանձրանը։ Սունկը կարծում արդեն կարելի է վերցնել կրակից։ Համ տեսենք։ Այն է ինչ պետք է։ Հավաքենք սեղան, որից հետո շարունակենք։ Հերթը հասավ խմորաշերտերին։ Խմորաշերտերը կարելի է պատրաստել, կարելի է ուղղակի գնել խանութից, այսպես չոր վիճակում։ Հարկավոր է այն խաշել։ Նստնում ենք երացրած ջուր, համեմում ենք այն աղով,
հենց սկսեց երալ, խմորաշերտերը հերթով կեփենք եւ կտեղափոխենք սառը ջրի մեջ։ Շատ չէ, 1 2 1 նոր կարելի գցել։ Մոտ 3 րոպե եփելուց հետո կտեղափոխենք սառը ջրի մեջ եւ լազանյան ձևավորելու ենք այս թափանցիկ տապակի մեջ։ Հարկավոր է այն յուղել։ Յուղում ենք բուսայուղով։ Մորը պետք է էլաստիկ լինի։ Շատ չեփենք, ոչ չպոկվի։ Սահում է։ Ինչ ենք անում եփված կիսաեփ խմորների հետ։ Փռում ենք։ 1 եւ 1/4 մասը խմորի։ Մեկ երրորդ մասը։ Խմորը դնելուց հետո լցնում ենք սնկով խճողակը եւ հարթեցնում։ Հետո դնում ենք գազարով շերտած գազարը։ Գազարը եւ բեկոնը։ Այսպես։ Այս գործը շատ հաճել է, շտապել պետք չի։ Հետո քերած պանիր վրան և բեշամել սոուս։ Բեշամել սոուսից հետո շերտերը կրկնվում են։ Այսինքն խմորի շերտ սունգ, գազար, բեկոն եւ այլն։ Վերջին շերտերը դնելուց հետո խմորի քիչ շատ դրեցի շերտերը վերջին։ Ծակծկում ենք։ Սակայն արդեն անջատել։
Միցնում ենք բեշամել սոուսը։ Հավասար տարածում ենք։ Բեշամել սոուսի վրա կլցնեմ յուղոտ պինդ պանիր քերած։ Եվ վերջում, ամենավերջում համեմելու եմ պարմեզան պանրով։ Առանց պարմեզան պանրի ուղղակի անհնար է պատկերացնել այս կերակուրը։ Պարմեզանը շատ հետաքրքիր ձևով ամփոփում է լազանյան։ Իր համային երանգով։ Եվ որքան շատ, այնքան համեղ է ստացվում։ Վերջում։ Նախապես 190 աստիճան տաքացրած ջեռոցում լազանյան կտխենք 25-ից 30 րոպե, որից հետո մնում է ըմբոշխնել։ Սնկով և խոզապուխտով լազանյա։ Բուսայուղ տաքացնել, խորանարդաձև կտրատած խոզապուխտ տապակել, կտրատած կծու կանաչ պղպեղ, կարմիր քաղցր պղպեղ, շերտատած սունկ ավելացնել, աղանել, կափարիչ դնել, շոգ խաշել, թողնել հյութը քաշվի, տապակել, համեմել սև պղպեղով, մշկընկույզով։ Սնկին կաթի սերուց կավելացնել, եփել 2-3 րոպե, կրակից վերցնել։ Երկրորդ տապակի մեջ բեկոնի շերտեր տապակել, ժապավենաձև կտրատած գազար ավելացնել, համեմել աղով, կարմիր պղպեղով, սումախով, սև պղպեղով, չիլի փաթիլներով, խառնել, ծածկել, շոգեխաշել։ Հենց գազարը փափկի, ջրով բացած աջիկա լցնել, քիչ հետո կրակից վերցնել։ Բեշամել սոուսի համար կարակով ալյուր տապակել։ Երբ ալյուրը գույնը փոխի, կրակից վերցնել, կաթ լցնել, հարել մինչև գնդերը վերանան, համեմել աղով, սպիտակ պղպեղով, մշկընկույզով, դնել կրակին և եփել մինչև սոուսը թանձրանա։ Տապակի մեջ ջուր եռացնել, աղանել, լազանյայի 4 խմորաշերտերը եփել 3-4 րոպե, տեղափոխել սառը ջրով թասի մեջ։ Ջեռոցի կաղապարը յուղել, խմորաշերտ փռել, սնկով խճողակ տարածել, գազարի և բեկոնի շերտեր դնել, քերած սուլուգունի պանիր շաղտալ, բեշամել սոուս տարածել, շերտերը կրկնել, վերևի խմորաշերտը ծակծկել, բեշամել սոուս տարածել, քերած յուղոտ պինդ պանիր և պարմեզան շաղտալ, 190 աստիճան տաք ջեռոցում եփել 25-30 րոպե։ Լազանյան բազմաշերտ կերակուր է։ Հիմնական շերտերը դա խմորն է, սոուսն է և պանիրը։ Իսկ խճողակը, այսինքն միջուկը, կարելի է անվերջ իմպրովիզացիա անել։ Այսօր այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։